Բերթավանի պատկերն է, նայեք, ցինիզմ, լկտի, ցինիզմ, լակոտներ, ցինիզմ։ Ծնողներին ես հրավիրում եմ ժողովի եւ դասղեկներին։ Խնդրեմ, սիգարետը ձեռը, նայեք։ Ձեռներս դողում է։ 2 անգամ ապտակ երեսիս։ Երեխայիս ներկայությամբ 2 անգամ անչափահաս լակոտը խփեց երեսիս։ Դեռ ոչ մի բան չեմ հրապարակել, հենց հիմա գտնում եմ ոստիկանությունում, բայց ունեմ կադրեր։ Ես հուսամ, որ նոյեմբերանի պետական մարմինները լուրջ քայլեր կձեռնարկեն, դեռահասա անչափահասա չեմ մանում, իր պատիժը ճիշտ կրելու համար, որ այսուհետ եւ ցինիզմը վերանա տեղի, եւ ծնողները հասկանան, եւ անչափահասները հասկանան, որ իրանց ճիշտ ժամանակին, ճիշտ տեղում ինչպես պետք է պահեն։ Եվ ինչ է նշանակում մանկահասակ երեխայի մոտ Լևոնը ամեն ինչին վկա է, հիմա ոստիկանությունում է երեխայից։ Ու գիտեք, որ Լևոնը խնդիրներ ունի։ Լևոնը մեծ հոգեկան տրավմա ստացավ։ Հիմա ասել են, որ աշխատողը գա Լևոնի տանի հյուրատուն, ես տեղից տեղ չեմ գնալու։ Ոդկաս քայլ չեմ գցելու, մինչև լակոտին բերման չի ենթարկեն, եւ ինձ ասեն ինչ պատիժան է կրելու։ Ձերքի խնդիրով եկել է ու ասում է, որ խնդիրը, հա, ձերքը այստեղ է վնասել, հա, ձերքի խնդիր ունեցել է, եկել է, ասում է, ձերքը իր մոտ է վնասել, ինչ ամոթ է, դուք զինվոր կներկայանաք, ինչն եք, ներկայացեք։ Ներկայացեք մի հատ խնդրում եմ, դուք իր ինչն եք, զինվոր, դուք իր ինչն եք։ Հələ նայեք, խնդիրով, ձերքի խնդիրով եկել, ուզում են բանանել, մտում իմ մոտ է խնդիրը ստացել ձերքի, ինձ ապտակելուց կարող է ձերքի խնդիր ստացած լինի։ Ուրեմն ձերքը վնասվել է, գնացել իրան վնասել է, եկել է շանտաժանը, մար էստեղ, փախնումա չի նկարվում, քո ձերքն է վնասել ես, ուժեղ ապտակից, նայի, վրա թեքվի նայի։ Եվ քանի որ ես հրապարակում եմ նյութերը, ես պարտավոր եմ բոլորի տեղեկացնել ինչից ինչպես սկսվեց։ Ուրեմն, իմ սիրելի հետևորդներ եւ հանրություն, սա ցինիզմն է անչափահասների։ Բազմիցս անգամ ես զգուշացրել եմ, որ վերջվեց այդ ցինիզմին։ Ամեն անգամ Լևոնի դպրոց տանելուց ռեպլիկ, ցինիկ, վիճակ, եւ այսօր զգուշացում արեցի, որ մի արեք այդպեսի բաներ, թե կնկարեմ, գցեմ սայթես։ Այդ խոսքից բոլորը ցրվեցին, այդ մեկ անձնավորությունը, տես մեկ անչափահասը ցույց եմ տվել։ Իրանց հետ անկարգ պահելով, Լևոնին բրթելով, խփելով, այդ իմ վրա նյարդվեց նկատվեց, մոտեցա ու ես իրան կարգի հրավիրել տվեցի, որ կարգի հրավիրի եւ 2 անգամ ստացա ուժով հարված ձախ կողմում։ Ես փոքր հիմա ինձ լավ եմ զգում, բայց երեսս այտուցված է, դրա համար չեմ ցուցադրում սիրելի հետևորդներին։ Նաեւ կուզեմ նշել, որ տվյալ անչափահասը ինձ հաթաթա էր տալիս, թե եթե ես ինչ-որ բան հրապարակեմ, ապա կգա հյուրատուն եւ ինձ իմ երեխային Լևոնին կսպանի։ Հիմա ես հրապարակում եմ այս նյութը եւ թողնում մեկնաբանությունները ձեզ։ Հուսամ պատկան մարմինները նորմալ ճիշտ իրաց աշխատանքը կանեն։ Ես չեմ ինքն ինչի համար եկի հաղորդում տալու, թեւն է վնասը, երևի ինձ խփելուց։ Ես ընդամենը, որ ինքը Լևոնին բրթեցրեց, ես իրան կարգի հրավելու համար ապտակ տվեցի, թեթև ապտակ երեսին, որից հետո ստացա 2 ուժեղ հարված իմ երեսին։ Այս է եղել ամբողջ ճշմարտությունը եւ եղելությունը։ Եվ ուզում եմ նորից ու նորից պատիժը ստանա անչափահասը, որ մյուսները զգան ու հասկանան, որ ցինիզմը վատ բան է եւ մյուս մայր զավակներ եւ մյուս քաղաքացիներ չտուժեն։